Քաղաքացի ականդիր քորոշման հետազոտության 5-րդ փուլն ավարտված է, ինչպիսին է պատկերը Ստեփանավանում։ Հայոց ոչ ռիալիթի շոուի ներկայացուցիչները կլինեն նաև Լոռու մարզում, ուղիղ միացումները կհերարցակին Ֆորտունա Լոռու մարզայինը։ Տեղի է ունեցել արձակագիր ֆոտոլրագրող Ռոբերտ Շահնազարյանի անտեսանելի շղթագրքի շնորհանդեսը։ Հեղինակի ընկերներն ու հարազատները կիսվել են հեղինակի մասին հիշողություններով։ Օրվա համայնքը բաղախ բյուր, խմելու ջրագծի ներքին ցանցի կառուցում, գազաֆիկացում, միջամայքային և գյուղամիջյան ճանապարհների վերանորոգում, համայնքի այս և այլ խնդիրներին անդրադարձել է մոլորակ լրատվականը։ Կանանձեր ներեցության շաբաթ Հայաստանում կլոր սեղան քննարկում կանցկացվի նաև Լոռու մարզում։ Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես քաղաքացի ականդիր քորոշման հետազոտության 5-րդ փուլն ավարտված է։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանում, հարցին պատասխանել է 36 մարդ, արդյունքները տեսանյութում են։ Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրաքվեի հետ։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցին կարող են պատասխանել բոլոր ցանկացողները՝ զանգահարելով 098-458-468 կամ 0322-466-06 հեռախոսահամարներով։ Ձեր կարծիքը կարող եք հայտնել նաև գրելով Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջին նամակի տեսքով կամ fortunatv.am կայքում համապատասխան բաժնում։ Արդյունքները բարբերաբար կներկայացվեն ամփոփ տեսանյութերի միջոցով։ Լոռու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրաքվեի հետ։ Հետազոտության 5-րդ փուլում հարցում է անցկացվել Ստեփանավան քաղաքի կենտրոնական հատվածում։ Հարցումներին մասնակցել է 36 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրաքվեին, թե ոչ։ Հարցվածների 77.8%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրաքվեին, իսկ 19.4%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 2.8%-ն էլ դեռևս չի կողմնորոշվել, կգնա հանրաքվեին, թե ոչ։ Սահմանադրական ընտրություններին մասնակցելու եք։ Չէ։ Ինչի՞։ Նպատակահարմար չեմ գտնում։ Չտեմ գնա, քերիք ջան։ Սահմանադրական ընտրություններին գնալու եք, մասնակցելու եք։ Անպայման։ Իսկ ինչ կարծիք ունեք, պետք է ներքին փոփոխությունները։ Իհարկե։ Շնորհակալ։ Խնդրեմ։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցած ցանկացողների 50%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ, իսկ 32.1%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 7.1%-ը նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացների մասին, իսկ 7.1%-ն էլ գաղտնի է պահել դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Մենք դրա մասին ոչինչ չգիտենք, դա ի՞նչ է նշանակում։ Իհարկե գնալու եմ։ Իսկ ի՞նչ կարծիք ունեք, պետք է մեզ ընտրություններին փոփոխություններ։ Կալյա դա չպատասխանեմ, հա։ Իհարկե։ Այդ դուք սահմանադրական ընտրություններին գնալու եք։ Այո, այո, ենք ասելու։ Գնալու ենք եւ գրի, այո։ Իդեպ թեմայի հետ կապված տեղեկացնենք նաև, որ այո ոչ ռեալիթի շոուի ներկայացուցիչները կլինեն Լոռու մարզում, ուղիղ միացումները կհերարցակի նաև Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը։ Արմյուզը, Ֆորտունա և Ամեկ Պլյուսը ներկայացնում են Կարեն Քոչարյանի նոր հեռուստանախագիծը։ Նոյեմբերի 13-ից սկսվել է քաղաքական հասարակական գործիչների ուղևորությունը մեր երկրով։ Այն կտևի մինչև դեկտեմբերի 2-ը, 20 օր։ Յուրաքանչյուր ուղղության 8 մասնակցից 4-ը կողմ է սահմանադրական բարեփոխումների նախագծին, իսկ 4-ը դեմ։ Այո և ոչ։ Արդեն իսկ այդ հանդիպումները եթերում են համադրված Ֆորտունա հեռուստաընկերության մշտական հաղորդումների հետ։ Շարունակում ենք թողարկումը։ Գրողների միության Լոռու մարզային բաժանմունքում տեղի է ունեցել արձակագիր ֆոտոլրագրող Ռոբերտ Շահնազարյանի անտեսանելի շողթագրքի շնորհանդեսը։ Հեղինակի ընկերներն ու հարազատները կիսվել են հեղինակի մասին հիշողություններով ու ստեղծագործություններից ստացած տպավորություններով։ Զարյանի անտեսանելի շղթա գրքի շնորհանդես է։ Այն տպագրվել է 2013 թվականին։ Գրքի հրատարակման միտքը ծագել է հեղինակի եղբոր և ընկերոջ Վիլյամ Պողոսյանի մոտ։ Վերջինս մինչ Ռոբերտ Շահնազարյանի մահը միասին քննարկել են գրքի տպագրման գաղափարը, բայց ինչ պատճառներով հետաձգվել է այն։ Հեղինակի մահից հետո նրա ընկերը որոշում է կյանքի կոչել իր ընկերոջ Վաղեմի երազանքը։ Հրատարակելու հետ կապված մտահոգությունները շատ վաղուց են եղել եղբորս կողմից, բայց ցավոք նաև կենտրոնի ժամանակ դա հնարավոր չեղավ իրականացնել։ Իսկ ասում, որ դա գիրքը լույս է տեսել, դա ես վերագրում եմ իր
մտերիմ հարազատ ընկերոջ հրատարակիչ Վիլյամ Պողոսյանին, որովհետև եթե չլիներ Վիլյամը, գիրքը լույս չէր տեսնի։ Միշտ ինձ ասում էր, բոլորի գրքերը հրատարակում ես, իմ մեջ երբ ես հրատարակել, ասում է, չէինք մտածում, որ ասենք այդպես աղաժամ կհեռանա մեզնից, դրա համար ասում է, համբերի, ժամանակ շատ կա։ Իհարկե, իր մայից հետո ես պարտավորված զգացի, որ պարտավոր եմ խոստումս կատարել։ Գիրքը երկլեզու է, կազմված 7 վիպակներից, որոնք անտեսանելի շղթայով միաձուլվելով կազմում են վեպ։ Վիպակները ներկայացնում են ինքնատիպ դրվագներ Ղարակիլիսա, Կիրովական, Վանաձոր քաղաքից և նրանց մարդկանց կյանքից։ Ռոբերտ Շահնազարյանը ստեղծագործել է երկու լեզվով, և որպեսի գիրքը ամբողջական լինի, վիպակները, որոնք եղել են հայերեն, թարգմանվել են ռուսերեն և հակառակը։ Գրողների միության նոր մասնաճյուղի նախագահը նշեց, որ գիրքը գրված է այնպես, որ չես կարողանում կտրվել նրանից մինչև վերջին նախադասությունը։ Որպես գրող կասեմ, որ վեպը բավականին գեղարվեստական մեծ արժեք ունի, արժեքավոր է նաև նրանով, որ ընթերցվում է չընդհատվող հետաքրքրասիրությամբ, նրա թաքնված և անթաքույց հումորը, սարկազմը ընթերցողին ստիպում են կարդալ մինչև վերջ, և դրանով է նաև արժևորվում Ռոբերտ Շահնազարյանի այս վեպը, որի շնորհանդեսը սիրով կազմակերպվել այսօր մեր բաժանմունքում։ Վերջում գրքի հրատարակիչները խորհուրդ տվեցին կարդալ գիրքը ոչ միայն այն սերնդի ներկայացուցիչներին, ովքեր ապրել են այդ տարիները, որ ներկայացված է գրքում, այլ նաև ներկայիս սերնդի ներկայացուցիչներին, որպեսզի իմանան, թե ինչպիսի ճանապարհ է անցել Վանաձորը։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Բաղախ Բյուրտաշի տարածաշրջանում գտնվող այս համայնքի բնակչությունը զբաղվում է անասնապահությամբ, երկրագործությամբ և պտղաբուծությամբ։ Սահմանամերձ այս գյուղում համայնքի հիմնախնդիրների մեջ կարևորվում են խմելու ջրագծի ներքին ցանցի կառուցումը, գազաֆիկացումը, գյուղատնտեսական մթերքների իրացումը, միջհամայնքային և գյուղամիջյան ճանապարհների վերանորոգումը։ Համայնքի մյուս խնդիրներին անդրադարձել է իմ գործընկերը։ Լոռոմարզի Բաղախփյուր համայնքում խնդիրների պակաս չկա։ Գյուղում չկա մանկապարտեզ, մշակույթի տան շենքը նորոգման կարիք ունի։ Բաղախփյուրում 103 բնակիչ և 23 տնտեսություն կա։ Գյուղը գազաֆիկացված չէ, փողոցները լուսավորված չեն։ Խմելու ջրի ներքին ցանցը շարքից դուրս է եկել, իսկ ոռոգման ջուր առհասարակ չկա։ Սահմանամերձ գյուղը ուշադրությունից դուրս, գյուղացիները անեկնի մեքենայով մի կերպ հասնում է մինչև Մեծավան, Մեծավանից հետո է Մեծավան, Սյունաշող, հետո Բաղախտի, վերջը գյուղը Սահմանամերձ գյուղը։ Համայնքապետը նշեց, որ գյուղը լքողների թիվը օրեցօր մեծանում է, պատճառները բազմաթիվ են, համայնքում չկան տարրական պայմաններ, իսկ ձմռանը խնդիրները կկրկնապատկվեն։ Սահմանամերձ Բաղախփյուրում խնդիրների լուծման համար ֆինանսական միջոցները բավարար չեն, նշում է համայնքի ղեկավարը։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Կանանց ձեռներեցության շաբաթ Հայաստանում նոյեմբերի 16-ից 22-ը Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան և Հայաստանի Հանրապետության կին ձեռներեցների ցանցը Հայաստանում առաջին անգամ կանցկացնեն կանանց ձեռներեցության շաբաթ միջոցառումների շարքը։ Կլոր սեղան քննարկում կանցկացվի նաև Լոռու մարզում, մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Լոռու պետարանում քննարկման թեման Հայաստանում կանանց ձեռներեցության իրավիճակը և զարգացման հեռանկարն է։ Կանանց ձեռներեցության շաբաթը Հայաստանում կազմակերպվում է ձեռներեցության համաշխարհային շաբաթի շրջանակներում, որին միացել են նաև աշխարհի ավելի քան 140 երկիր։ 2015 թվականի նոյեմբերի 16-ից 22-ը անցկացվում միջոցառումներ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի և Հայաստանի Հանրապետության կին ձեռներեցների ցանցի նախաձեռնությամբ։ Այսօրը շատ կարևոր է մեզ համար, որովհետև կանանց ձեռներեցությունը կարիք ունի մեր երկրում խրախուսման և կանայք իրեն հերթական անգամ եւս խրախուսման, որպեսզի զբաղվեն ձեռներեցությամբ։ Ինչպես տեղյակ կլինեք, շուրջ 3 տարի է արդեն, որ այդ ծրագիրը մենք իրականացնում ենք Լոռու մարզում, նպատակ հետապնդելով հզորացնել և զարգացնել կանանց հնարավորությունները, իրազեկումը բարձրացնել, տրամադրել գիտելիքներ և ինչպես նաև տրամադրել ֆինանսական աջակցություն դրամաշնորների տեսքով զարգացնելու և ստեղծելու համար իրենց բիզնեսները։ Ձեռներեցությամբ զբաղվող կանանց հիմնախնդիրները հասարակության շրջանում տեղեկատվության ցակավությունն ու կարծրատիպերն են, սակայն առաջին քայլն արդեն արված է, մարզն արդեն աչքի ընկնում ակտիվությամբ։ Կան խնդիրներ, բայց պատրաստ ենք նաև հաղթահարելու այդ խնդիրները ու փառք Աստծո այսօր ինչ առիթով որ հավաքվել ենք, կան ասոցիացիաներ, իդեմս երիտասարդ կանանց ասոցիացիայի, ովքեր միշտ պատրաստ են ձեռներեց կնոջը խրախուսելու, օգնելու և առաջ մղելու։
որպեսզի նշանակալից արդյունքների հասնես։ 2000 թվականից աշխատել եմ, ինչ օրենքները կիրառվում են, մենք աշխատում ենք, որ օրենքներով գնանք, իսկ միևնույն ժամանակ, որպես մեկին ձեռներեց, դեռ խոչընդոտների չեմ հանդիպել։ Հանդիպման ընթացքում անցկացվեց նաև լուսանկարչական աշխատանքների մրցույթ «Իմ հաջողակ բիզնեսը» խորագրով։ Մրցույթի նպատակն էր ներկայացնել կանանց սոցիալ-տնտեսական հզորացումը Հայաստանում ծրագրի շահառուների և Հայաստանի այլ կինձեռնեցիների գործունեությունը, ավելի ճանաչելի դարձնել կինձեռնեցին և խրախուսել կանանց ձեռնեցության զարգացումը Հայաստանում։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այս քանը, կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին իմ գործընկեր Անի Մարուկյանի մեկնաբանմամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքնության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլոգիա և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ-սրահների ցանցը։ Այժմ ծանոթանանք օթերևութ հաբաների կանխատեսումներին։ Հանրապետության ողջ տարածքում նոյեմբերի 21-ից 25-ին սպասվում է առանձտեղումների արևային եղանակ։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 5 աստիճանով, իսկ ահագին հարավարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագության։ Իսկ Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 12 աստիճան տաք։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում սպասվում է 2 աստիճան ցրտից մինչև 10 աստիճան տաքություն։ Ալավերդիում 0-ից մինչև 13։ Սպիտակում գիշերային ժամերին կսպասվի 1 ցերեկը կբարձրանա մինչև 11 աստիճան։ Ստեփանավանում սպասվում է 1 ցերեկը մինչև 13։ Վանաձորում գիշերային ժամերին կդիտվի 2 ցերեկը մինչև 15 և Մայրաքաղաքում 1 աստիճան ցրտից մինչև 11 աստիճան տաքություն։ Եվ եղանակային լուրեր աշխարից։ Ճապոնիայի հարավարևելք 6 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել։ Երկրի ազգային օթերևութաբանության վարչության տվյալներով երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Օսկավարա կղզիների շրջանում, իսկ օջախը եղել է 10 կիլոմետր խորության վրա։ Տուժածների և ավերածությունների մասին տեղեկություններ չեն ստացվել, ցունամիի վտանգի մասին նույնպես չի հայտարարվել։ Իսկ ահա ԱՄՆ Վաշինգտոն նահանգում ուժեղ փոթորիկը կատվածահար է արել երթևեկությունը և հոսանքազրկել ավելի քան 150 000 տուն։ Կամարոգությունը տեղ-տեղ գերազանցել է նույնիսկ 160 կիլոմետր ժամարագության։ Բնության տարերքից զոհվել է 3 մարդ, նահանգապետ Ջեն Իսին նահանգում արտակարգ դրություն է հայտարարել։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Ես ձեզ մաղթում եմ արևային բարձր տրամադրություն։ Ցտեսություն։